Ախալքալաքի մունիցիպալիտետում շարունակվում են ճանապարհների ենթակառուցվածքների կազմակերպման աշխատանքները, ավարտվել է Խոլգումը Կուլիկան գյուղերի կապող գյուղական ճանապարհի վերականգնման աշխատանքները, որը կառուցվել է ասֆալտաբետոնե ճանապարհի 2.4 կիլոմետր հատվածով։ Նաև ճանապարհի զուգահեռ եզրերին տեղադրվել է ջրահեռացումներ համապատասխան գծանշումների հետ, մեկտեղ նաև ճանապարհային նշաններ։ Ծրագիրը ֆինանսավորվել է մարզերի զարգացման հիմնադրամից և տեղական բյուջեից, որը կազմում է 2,058,000 լարի։ Ջավախ ավտոգզա ընկերությունը իրականացրել է ճանապարհային ենթակառուցվածքների պահպանման աշխատանքները։